այսօրվա եկեղեցությունը պիտի կարդանք, որ բոլորս այդ տեղը համարյա անգիր գիտենք, հետաքրքիր տեղ է, Մաթևոս 19 գլուխ 13-ում. Այն ժամանակ մանր տղաներ բերվեցին իրեն, որպեսի նրանց վրա ձեռք դնի աղոտ քանի, աշակերտները կհանդիմանեին, Հիսուս ասեց, թույլ տվեք այդ մանր մարդ երեխեքին, մի արգելեք դրանց իմ մոտ գալուց, որովհետև երկնքի թագավորությունը այդպիսիններին է, նրանց վրա ձեռք դնելուց հետո գնաց այդտեղից. Մեկը մոտենալով նրան ասեց, «Բարի վարդապետ, ի՞նչ բարի գործ գործեմ, որպեսի հավիտենական կյանքը ընդունեմ»։ Նա նրան ասաց, «Ինչու ես ինձ բարի անվանում, մեկից զատ բարի չկա, որ է Աստված, եթե կուզես հավիտենական կյանքը մտնել, պատվիրանները պահի»։ Պատանին հարցրեց, «Որոնք են այդ պատվիրանները»։ Հիսուսը ասաց, «Սրանք. Սպանություն միարա, շնություն միարա, գողություն միարա, սուտ վկայություն միարա, հայրդ ու մայրդ պատվի, քու ընկերդ, քո անտիպես սիրի»։ Պատանին ասեց, «Դրանք ամենքը մանկությունից վեր պահել եմ, ալ ինչ բան է ինձ պակասում»։ Հիսուսը ասաց, «Եթե կուզես կատարյալ լինել, գնա ունեցածը ծախիր, տուր աղքատներին, երկինքը գանց պիտի ունենաս, և արի իմ ետևից»։ Երբ պատանին այդ խոսքը լսեց, սրտմած գնաց, որովհետև շատ ստացած ուներ։ Այն ժամանակ Հիսուսը ասեց աշակերտներին, «Ճշմարիտ եմ ասում ձեզ, թե հարստը դժվար պիտի մտնի երկնքի թագավորություն. Դարձյալ ասում եմ ձեզ, ավելի հեշտ է ուխտը ասեղի ծակից անցնի, քան հարստը Աստծո թագավորություն մտնի»։ Աշակերտները երբ լսեցին, շատ զարմացան ու ասին, «Ուրեմն ով կարող է փրկվել»։ Հիսուսը նրանց նայելով ասեց, «Մարդկանց կողմից անկարելի է, Աստծո կողմից ամեն բան կարելի է»։ Որպեսզի կարողանանք այսօրվա քարոզը ընկալենք, մենք հիշենք Հիսուսի Աստծո Մովսեսի տված 10 պատվիրանները, հա՞, ով կարա հիշացնի ինձ։ Առաջինը, մեկ աստված կա, հա, ուրիշ աստված չունենաս ինձանից բացի։ Երկրորդ, գործ չսարքես, հետո պատմում ա ոնց, երկնքի տակ եղող, երկնքում եղող, ոչ մի նմանությամբ չասես, սրանք իմ աստվածներն են, ճիշտ ա։ Երրորդ, ինչ ա, «Պարապ տեղը» Աստծո անունը, մեր բերանը չառնենք։ Չորրորդ, ի՞նչ, «Շաբաթը» հանգստության օրը սուրբ պահես, չէ՞։ Ուրեմն 4 պատվիրանները վերաբերվում էին Աստծուն։ Այստեղ խոսում է պատանու բերանից, խոսում է Հիսուսը պատվիրաններ, որոնք վերաբերվում են մարդկանց։ Մենք այսօր այդ բանը հաշվի առանք, ուրեմն 10 պատվիրանները բաղկացած էին 2 մասից, առաջինը Աստծոն վերաբերվող պատվիրաններ, հա, երկրորդը մարդկանց վերաբերվող պատվիրաններ։ Մենք հետո Սուրբ Հոգեի պտուղներից կխոսենք մի օր, դուք կտեսնեք ընդեղ են 3 տեսակ են, մեկը քո մեջի վիճակն ա, մեկը մարդկանց հետ վիճակը տա, մեկը Աստծո հետ քո վիճակը նա, ուրեմն տարբեր վիճակներ կա։ Օրինակ այսօր մեր վիճակը նենց է, որ մենք հանգիստ կարող ենք 7-րդ օրը հանգստի օրը սուրբ պահենք։ Ինչ է արել, որ ի՞նչն ա քեզ կանգարում։ Հլը նայ, առավոտը գրմենք եկեղեցի, ժամը 3-ին գալիս ենք քարոզի, չէ՞, ուզեն ասե, ի՞նչ գործ անես այդ օրը, ի՞նչ գործ անես, վաղ արա, երեկ արա, հա, ուրեմն մենք կարող ենք, Աստված մեզ այսօրվա վիճակով հնարավորություն է տվել այդ օրը ամեն օր ինչ անում ենք այդ օրը չանենք, նմանանք մաքրվելու, սրբվելու և այլնի գործեր։
Սրանք շատ կարևոր են։ Հին ժամանակ ասել են կիրակնամուտին շափատիրիկունը մի լողացեք, որտեղ լողանելը 5-6 ժամ տևող գործ էր։ Օրինակ, մենք երբ որ ես բանակ էի գնում, շափատ օրը կոչվում էր բաղնիկի օր, ամբողջ օրը զբաղված են, որտեղ այդ օրը մտիկ հայինք հետ ավտոյով տանեին բաղնիկ, լողանայի, շորերը փոխեիր, մի ամբողջ արարողություն էր։ Այսօր այդպես բան չկա։ Այսօր մի րոպե, մտնում ես լողանում, դրա անունը նույնիսկ լողանալ կարաս չդնես, կարաս դնես լվացեք։ Դու կարող ես այդ օրը սուրբ պահել։ Բայց հետաքրքիրը որն ասե։ Հիսուսը չի խոսում այս մարդու հետ Աստծո հանդեպ ունեցած պարտականությունից, բայց մեզ թվում ա թե չի խոսում։ Ինքը խոսում ա մարդու հանդեպ ունեցած պարտականությունից։ Ինչ այս տղան հարցնում։ Ուրիշ տեղ գրած ա, որ այս տղան ազնվականի հարուստի իշխանավորի տղա էր, թե չի գրած։ Այս մարդը շատ հետաքրքիր ա դիմում Հիսուսին։ Բարի վարդապետ, ինչ բարի գործ գործեմ, որպեսզի հավիտենական կյանքը ընդունեմ։ Հիսուսը միակ նոր բան չի պատմում։ Բայց ես ձեզ միակ գաղտնիք ասեմ, որ հեշտ չենք ասել, մտածես տեղի մասին։ Դու մտածում ես էդի տենց հեշտ բանը, ամեն օր պապը փլավ ա ուտում, ամեն օր քո բախտը կբերի, դու իսկական մարմնացյալ Աստծուն տենաս, գնաս տուն կընգրես, ասես բարի վարդապետ, խորհուրդ հարցրել։ Ինչ մեծ արտոնություն էր այս մարդում, չիմացա հասկացա թե չէ։ Գլխեք ինչ եմ ասում, մեզ էլ ասես, մենք էլ աղոթք ենք անում Աստծուն, մի օր մեկ էլ ամեն սա չես թվում, որ թե աղոթքները Աստված լսում ա ու ինքը հետը խոսում ա, չէ։ Այս մեծ առիթը սիրելին էր, որպեսզի մենք մեր արարիչ Աստծո ձայնը լսենք և սիրով գործադրենք։ Հիսուսը շատ հետաքրքիր բան է ասում։ Այս մարդը Հիսուսին ասում ա բարի։ Հիսուսը սրան ինչ է ասում։ Բարի, մենակ Աստծո, կամ քո Աստծո փուչ ա, եթե քո Աստծո սխալ ա, անիմաստ խոսում ես։ Եթե քո Աստծո ճիշտ ա, ես հենց այդ Աստծոն եմ մարմնով հայտնված։ Այս տղեն մի հատ փրկության ձև ուներ, որպեսզի ընգներ ոտներ ասել իմ տեր ու իմ Աստված, ու փրկություն ստանար։ Մենք էլ երբեմն Աստծո խոսքը լսելուց մտածում ենք, ինչ խելացի խոսքա, ինչ լավ խոսքա։ Մենք չենք մտածում, թե դա Աստծո զորությունն ա, որ մեր հետ խոսում ա։ Երանի մեր մտքերը փոխենք, երանի մեր գաղափարները փոխվեն, երանի մենք Աստծուն աղաչենք, որ մեր մտածողությունը փոխի և մեզ նոր կյանքով ապրելու շնորհ բարձրացնի։ Տեսեք ինչ ասում։ Այս տղեն մտածում էր մի հատ գյուտ կասի Հիսուսը տարօրինակ բան։ Հիսուսն ասում ա, «Այդպես չի»։ Եթե ուզում ես հավիտենական կյանքը մտնել, պատվիրանները պահի, պատանին հարցրես, որոնք են այդ պատվիրանները։ Հիսուսը մի հատ նոր բան չհնարեց, հին տասնաբանյանը, սրանք են. Սպանություն մի արա, շնություն մի արա, գողություն մի արա, սուտ վկայություն մի արա, հորդ մորդ պատվի, քում գերդ, քու անցիպես սիրի։ Սրանից հասարակ պարղ խոսք աշխարում չկա։ Եվ հավատացյալների մեծ մասը շատ լավ հասկանում են այդ խոսքը, բայց ամբողջ հարցերն ա, մենք անում ենք թե չէ։ Բայց այսօր մեր խոսակցության նյութը ուրիշ ա։ Հիսուսին հանդիպել ես, տիեզերքը ստեղծող Աստվածը եկել ա երկիր ու դու դրան հանդիպել ես, ինչ մեծ շնոր, ճիշտ ա, մեծ բան ա։ Այսօր մենք էլ ենք մեծ շնորի տակ, մեղավոր մարդ ենք, կանգնում ենք Աստծո դեմ, ասում ենք Տեր Աստված, ես լիքը մեղքեր եմ գործել, ինչ կլի մեղքերս ների ա, Աստված էլ ներում ա, և մենք Աստծո առջև կանգնում ենք երես առ երես, հա,
ինչ մեծ շնոր, հարկ տիրոջ։ Հիմա, աստված բերեց խոսում ա։ Ես տղուն ասեց, թիդեր, դու լուրջ ես այդ բաներն ասում, ես եսա կստուգեմ։ Կնաս սաղ ունեցածըդ բաժանի ծախից ուր աղքատներին ու արի հետևիցս։ Մի քանի ամիս հետո, երբ որ Հիսուսը մեռավ ու հարություն առավ, տեսակ միլիարդատերեր, միլիոնատերեր, ամբողջ ունեցվածքը վաճառեցին, դրեցին առաքյալների ոտքը, հա, ու սկսի սոված ապրել։ Աստված ինչ կան, կտար այդքան կուտեին, հարուստման, իրա ուզելով վաճառել ա ունեցվածքը, տվել ա և հիմա ապրում ա, սիրելի եղբայրներ և քույրեր, ամեն օր առիթը չի լինելու, որ մենք կարողանանք Աստծո հետ խոսենք, որ մենք կարողանանք Աստծո ձայնը լսենք, որ մենք կարողանանք Աստծո կողմից պատգամ, պատվեր, հրաման, կարգադրություն ստանանք և կատարենք։ Սա բացարձակ մի առիթ էր, և ես տղեն ես իշխանազունը չկարողացավ այդ առիթը օգտագործել։ Այսօր ուզում եմ պատե առիթները բաց թողելու համար երեկվա մեր աղոտքի նյութը ուղղակի կարդամ լսեք, շատ հետաքրքիր վրես ազդելա։ Առաջի թագավորած 14 գլուխ։ Երեկ որտե աղոտք անեինք, այս նյութը կարդացինք և տեսա, որ եկեղեցու այս նյութին բռնումա։ 14 գլուխ առաջի թագավորած։ Մի օր Սավուղի որդի Հովնաթանը իր զենքերը կրող պատանուն ասեց, արի այն կողմը փղշտացիների պահապան զորքի կողմը անցնենք, բայց իր հորը տեղյակ չպահեց։ Սավուղը Գաբայի ծայրը Մագրոնի մեջ եղող նռնենիրի տակ էր նստած, նրա հետ եղևոտ ժողովուրդը 600-ի չափ էին։ Հեղի որդի Փենեհեսի որդին Իքաբոդի եղբոր Ակիթոֆի որդին Աքիաս լովի մեջ տիրոջը քահանան էր, որ եկուտ էր հագնում, այսինքն քահանայի շոր։ Ժողովուրդը Հովնանի գնալը չիմացավ, այն կիրճերի մեջ, որտեղ Հովնաթան փղշտացիների պահապան զորքի կողմը անցնելն էր ուզում, մեկ կողմը քարաժայռ էր, մյուս կողմը քարաժայռ էր, որի մեկի անունը Բաղես, մյուսի անունը Սենա էր։ Այդ քարաժայռերից մեկը հյուսիսային կողմը Մաքմասի դեմ ցցված էր, մյուսը հարավային կողմը Գաբայի դեմ։ Հովնաթան իր զենքերը կրող պատանուն ասեց, «Եկ, այս անթլպատների պահապան զորքի կողմը անցնենք, կարելի է, որ Տերը մեզ համար մի բան անի, քանզի շատ մարդով, քիչ մարդով ազատելու ոչ մի արգելք չկա տիրոջ առջև»։ Այս փղշտացիները հրյաների թշնամին են, բայց սրանց մեջ խաղաղություն է, հարձակում կռիվ չկա։ Եվ Աստված ես Հովնաթանի սրտի մեջ դնում ա, որ անցի թշնամու կողմը։ Աստված երբեմն ուզում ա մեզ օգտագործի, բայց մենք երբեմն հաճախ, շատ հաճախ պատրաստ չենք գնում։ Օրինակ մեզ երբեմն ասում են, հա ոնց կլինի մեր ընտանիքի անդամների հետ էլ չխոսանք Աստծոս, շատ լավ կլինի, երկու-երեք անգամ խոսացել ես, ձենդ կտրի, սուս մնա։ Բայց երբեմն Աստված, երբ որ սուս ես մնա, սրտիդ վրա դնում ա, որ գնաս թշնամու բանակը, գնաս փղշտացիների մեջ, ինչ հետաքրքիր ա, չէ։ Ու այս Հովնաթանը ոնց ա իմանում, որ այդ Աստծոս ա, իրա զինակրին ասում ա, ինչ կլնի, անցնենք էլի, Աստված միգուցե մի հրաշքանի մեր միջոցով, պետք չի շատ ուրենք, թե ինչ հա, ինչ տարբերություն, 50,000 ենք, թե 2 հոգի, տարբերություն չկա Աստծո համար։ Ես տղին ասում ա, սրտիդ ուզած արա, ես քո հետ եմ, հլտենում ես, ինչքան կարևոր ա, որ
մարդիկ, որ դու քո հետ են քայլում, քո քեզ թիկում կլնեն, քեզ զորացնեն, ոչ թե թևաթափանեն։ Հետո ինչ առիթա չէ, հազարից մեկ ասենց բան ելնում, երբ որ Աստված կարող է քո մեջ ներգործի սատանայի գործերը քանդելու, այս աշխարհային դավադրությունները քանդելու և դիվային զորությունները ջարդ ու փշուր անելու, Աստված ուզում է մենք միշտ պատրաստ լինենք, որպեսզի կարողանանք անցնել Աստծո ուզած տեղը, գնալ Աստծո ուզած ժամանակին։ Ուրեմն այդ պահապան զինվորները, հայերեն այսօր պոստավոր են ասում, հա, ժամապահները կանգնած, ինչ ասում է Հովնաթանը։ Իր զենքերը կրողը նրան ասեց, բոլոր քո սրտից մեղած մեջ եղած արա, առաջ գնա, ես հետ քո հետ կգամ, քո ուզածի պես։ Հովնաթանը ասեց, հիմա մենք այդ մարդկանց կողմը անցնենք, նրանց երևանք, եթե մեզ ասենք կանգնեք, մինչև մենք ձեզ գանք, այն ժամանակ մեր տեղը կանենք, նրանց չգնանք, բայց եթե ասեն մեզ եկեք, այն ժամանակ գնանք, քանզի Տերը զանոնք մեր ձեռքն է տվել, սա մեզ նշան լինի։ Ուրեմն նշան է ասում, ասում ենք թե երևանք, եթե ժամապահները մեզ ասեն, ինչ եք անում, ուր եք գալի, կրակեն, էլի, մենք կթողենք կգնանք, եթե մեզ ասեն եկեք, եկեք, ուրեմն Աստված գործ ունի մեր հետ։ Ես ձեզ ասեմ, ճիշտ են պատանու վիճակնը, հաստարգյուտ մի առիթ, որպեսի Սուրբ Հոգի Աստվածը, զորությունների Տերը, մեր նման հասարակ մարդկանց միջոցով մեծ գործանի։ Այս Հովնաթանը հասարակ միած մարդ էր, բայց հավատում էր, որ Աստված զորություններ կգործադրի, չարի դեմ, դիվային զորությունների դեմ, խավարի ուժերի դեմ, այս աշխարհի մտայնությունների դեմ։ Երիք ինչ ասում, հլզրսի, լսրախել կնայի, իրանից շատ էլ է, ասում է հենց ասեն, էտեք եկեք, որ չպտի ասեն, ինքը ժամապահը, ինքը կանգնել է, որ չթողի գնան, չէ, ուրեմն Աստված մեզ տանում է հաղթության։ Ճիշտ է ազնվական թողունման, եկել է Հիսուսի առաջ, ֆունկի է եկել, ասում է բարի վարդապետ, ինչ ես ասում, ինչ բարի գործեմ, որ երկնքի թագավորությունը մտնեմ, դու պատկերացու տիեզերքի մեջ, տիեզերքը ստեղծող, արևը ստեղծող, այս ամբողջ տիեզերքը ստեղծող Աստված եկել է Երուսաղեմ, ու այս մարդը դրա հետ խոսում է, ինչ առիթ, խռովեց ու գնաց, ասեց ստացված կծախի։ Այսինքն Հովնաթանը այս մարդուն ասում է, ինչ ես ասում, ասում է, դու ինչ ասես, ես համաձայն եմ, ահի գնանք։ Եթե ասեն մեր մոտ եկեք, այն ժամանակ գնանք, քանի որ Տերը նրանք մեր ձեռքն է տվել, ես սա մեզ նշան է։ Երբ երկուսը փղշտացիների պահապան զորքին երևացին, փղշտացիները ասին, ահա եբրայեցիները իրանց պահկված ծակերից դուրս են ելնում, պահապան զորքերը Հովնաթանին ու նրա զենքերը կրողին ասին, մեր մոտ եկեք, ձեզ մի բան ենք հայտնելու։ Հովնաթան իր զենքերը կրողին ասեց, իմ հետևի ծարի, Տերը նրանց Իսրայելի ձեռքը պիտի տա։ Նշան էր ուզում, Աստված նշանը տվեց։ Տեսեք, քանի հազար անգամ, հարյուր անգամ փղշտացիների մոտով Հովնաթանը գնացել է, սենց բան չի եղել։ Մենք միշտ պետք է պատրաստ լինենք, որտեղ օրերից մի օր Աստված կարող է մեզ օգտագործի։ Ձեզ իմ կյանքից մի բան պատմեմ, մեծ մարդ եկավ, խոսած, ես սենց լուր նստած էի, թողեց գնաց,
Աստված ծածկեց այդ խոսած, ասեց այդ մարդուն ես էի ուղարկել, ես ուղարկել էի, որ դու բան խոսայիր, բայց դու չիմացար ինչ անես. Մենք միշտ պետք է պատրաստ լինենք Աստծուց ստացած ողորմությունը, գթությունը, օգնությունը մարդկանց հետ կիսելու։ Կապ չունի քանի տարեկանա, 2-ա, 3-ա, 10-ա, 30-ա, 40-ա, լսեք, դրանից առաջ ինչ եղավ, երեխեքը վազեցին, որ գան Հիսուսի մոտ, աշակերտներն ասին, ինչ եք, դուք գիտեք ինքը ով է, ինքը մեր Տերն է, մեր Աստվածն է, իրա մոտ մի գնացեք, հիշում եք, նոր կարդացին, Հիսուսն ասեց, ինչ եք անում, դուք թարս եք, հայրը միատ գեղեցիկ բար կասմա, օլոմբա եք մտածում, այս երեխեքին է երկնքի թագավորությունը, թե դուք պատի մտնեք, թե չէ, ես չգիտեմ, բայց այս երեխեքը հաստատ այդ թագավորության մասնակիցն են, ինչի համար, որովհետև այդ երեխեքը Աստծուն վստահում են, Աստծուն սիրում են, Աստծո պատվիրանները սիրով կատարում են, հիմա այս հովնածանը, ամարդ ասում է, այդ իրաց դինակրին ասում է, էսի Աստծուցա, էլ սրան բանա ուժ է տալի, գիտես, ասում է, ինչ գիտես արա, ես քո հետ եմ, մեծ բան է, որ կողքից մեկը քեզ ուժ է տալի, այս Բունդրանտը միած հետաքրքիր բան ասում, ասում է, քարոզիչների ամենադժվար գործը իրաց կանաչն է, որտեղ կանաչ չեն ասում, գնա, հավատարիմ մնա, սպանեն էլ հավատարիմ մնա, երկինք կգնա, հայրեն ասած դուք են տալի, աման երեխեքը, աման ռոճիկը, առա աման փողը, բայց առաքյալների ընտանիքը տես չէ, սրանք շատ հետաքրքիր ձևով կանգնում էին սրանց թիկունքին, և եկեղեցին այս ձևի զորանում էր, եկեղեցին պայծառանում էր, դու կարող այդ մարդը չլնես Հովնաթանը, բայց Հովնաթանից դինակիրը լնես, դու մի ուժաթափարա մարդկանց, ապա նրանց ոգևորի, որպեսի Աստծո գործը սիրով կատարեն. Հովնաթան ձեռքերով ոտքերով վեր ելավ, մագլցեց, նրա զենքերը կրողն էլ նրա հետևից, Հովնաթանը ու նրա զենքերը կրողը այս առաջի կոտորածի մեզ 20 մարդու չափ մերցրեցին։ Եվ ասում այդ բանակի մեջ խռովություն առաջացավ։ Եվ այդ խռովության առաջացավ տարբեր ազգերի մարդիկ կային, սրանք էլ հարձակվեցին սկսել իրար կոտորել։ Տերը մեծ բաներ արեց։ Տերը միշտ նույն է նա, ինքը չի փոխվում։ Մենք պետք է կարողանանք միշտ պատրաստ լինել, ի՞նչ է նշանակում իմ ասածը, ի՞նչ է նշանակում, ինչպես կարա հավատացյալը միշտ պատրաստ լինի, օրինակ, հասարակ բանը, ամենահասարակ բանից սկսենք, ես փող եմ ստանում, այսքան, Աստված ասում է, դուր դեր իր ճեպս, բայց 10-րդը թե չէ ստանում եկեղեցին, Հետո կարար, ես ոչ թե Աստծուն փող եմ տալի, Աստված կարիք չունի փողի, ես երբ որ Աստծուն եմ տալի, ասում եմ Տեր Աստված փառք ես, ես քո բոլոր տվածը, ես գործնականում ասում եմ, դու ես տվել փառք ես, տեսա՞ս, հետո, ես որ մենք ինչ տեսանք, հասարակ բաներ կա Աստծո հանդեպ, որ մենք կարող ենք չանել, բայց անում ենք, օրինակ, ասում են Սուրբ հանգստի օրը Սուրբ պահի, հիմա այդ օրը ոչ մի բան մի արա, այդ օրը ինչ ամեն օր անում ես, այդ օրը մի արա, այդ փառք Աստծո, հազվագյուտ մարդկա, որ սառնարան չունի, կա էլի տես մարդու, այդ քիչ է, ամենք այդ օրը ճաշի եքի, այդ օրը լվացք մի արա, այդ օրը քոտում է, որպես հայրեն դուրս թափել են ասում, մի արա, հենց այդ օրը պտի անես, սաղորը տունը նստած, այսի վատ բանը, այսի Աստծուն անարգել է, այսի նշանակում ամենք մեզ պատրաստ չենք պահում Աստծու գործի համար,
Եվ այս սովորությունը ուզի փոխանցվեր մեր երեխեքին, մեր թոռներին, մեզնից հետո եկողներին, ոնց փոխանցվի, որ մենք այդպես չենք։ Աստված մեզ ողորմություն անի և միշտ պատրաստանի։ Հաջորդը, որ այս մարդը ասում է, Հիսուսը այս մարդուն ասում է, շատ պարզ հասարակ բանը, ասում է, ինչ գործ գործեմ, որ երկնքի թագավորությունը մտնեմ, ինչ անեմ, որ պատրաստ լինեմ, որպեսզի Աստծո Սուրբ Հոգին ինձ օգտագործի, իր մեծ գործերը անելու համար։ Տեսեք, այն օրը մի քանի անգամ ասեցի, մերոնցից մեկը ասեց մեր տնից, երկու թե իրեք մեշով ավելորդ շոր եմ հավաքել։ Օրինակ, տանը բաներ ունես, իրեր ունես, տարիներ չես օգտագործում, ինչ ես դրե, ում ես խափում, խլամանոց ես սարքեք քո տունը, ուրիշի տունը, հանեք տվեք, մի ափոխեք, շոր կլնի, կոշիկ կլնի, չեմ մանում ինչ կլնի, ինչ ուզում անի, եթե դու մի տարի չես օգտագործել, երկու տարի չես օգտագործել, երեք տարի չես օգտագործել, ում ես զարմացնում, հա, եթե ես դրեց ենց տունը, հավաքել ես, որ ինչ անես, հրեշտակներն են զարմանում, հա, առաջ մարդիկ շուշուտել իրար տունը են գնում, հիմի խնդրես էլ քո տունը տեկող չկա, խոզի նման ենք ծառը։ Ուրեմն ես քարոզը, որ ստենց արեցի, մեր քույրերից մեկը, ուրեմն երկուատ կուշետկա են էր, ունեցը մեջ հնդիկը շոր։ Եսին նստեմ մտացի այմ մարդ, ես պղեն ասման մեկ, երկու, իրեք տարի, եսի տասը տարի է, նախ տարին էլ տեղել է, էլի, որ չպճանա։ Հա, նեց ատենց բաժանեց, ասեց սիրտսանեց թեթևացել է, թե բա ինչ կանի։ Ճիշտ է, ջեման մի քիչ ծեջի բամբաս եմ իրանից, համը հանում է, էլ է, հակնվող շորերն էլ է տալի։ Վերջը, բայց ինձ բանը առանց շորի չի թողում, էդ էլ ասեմ։ Մի խիղճ արա, մի պահի, մի հավաքի, հոչ հոգտագործած այդ բաները պահում ես, որ ինչ անես։ Տվեք, թող Աստծո թագավորությունը լիությամբ ներգործի ձեր մեջ։ Հիմա նա ինչ հետաքրքիր բան է ասում, այս հասարակ բաներից սկսեցինք, հիմա բուն Աստծո պատվիրանները, ինչ ասում Հիսուսը, ստանություն մի արա, շնություն մի արա, գողություն մի արա, սուտ վկայություն մի արա, քու հորդ մորդ պատիվ դուր, քո ընկերը, քո անձինը ման սիրի։ Լսեք, երբ որ մենք Աստծո այս պարզ հստակ խոսքը պահում ենք, մենք միշտ պատրաստ ենք ըլնում անոս, որպես մեզ օգտագործի, թե Հովնաթանի նման մեզ հաղթություն կտա, թե փոքր հաղթություն, հեչ կապ չունի Աստծո համար, բայց ես Աստծոն ասում եմ, նայ ասում եմ, ես գրքեր չունեմ տունը, ես ամենից շատ գիրք եմ սիրել, բոլոր գրքերս եղբարակչանց կմիքը դրեցի, համարեցի եղբարակչանց պետականությունը։ Ես ինչ իմանամ մերնելս հետո ինչ կլնի, բայց այդ մի բանը արել եմ, էլի, ինչի համար, ոտև ես այդ բանը շատ էի սիրեմ, չը պտիս հողես ենց բաներ մնամ, եվ դու կտենաս, դու տես միշտ պատրաստ ես ըլնում, Աստծո փառքը կրելու, Աստծո փառքը ուրիշներից անելու, Աստծո մեծամեծ գործերը սիրով կատարելու համար, Աստված ինչ ունի մեզ, ծրագիր, մենք չգիտենք։ Այն օրը մեկին նամակ եմ գրել, ասում եմ, Աստված երևի թե շատ մեծ գործեր ունի մեր համար, պահա, բայց մենք չգիտենք, մենք համատքով սպասում ենք, շատ մեծ գործեր ունի Աստված մեզ անելու։ Եվ ես ուրախ կլնեմ, որպեսի այսօրվա այս աղոթաժողովի, այս պատգամից Աստծո խոսքից վերցրած բաները Աստված մեր սրտերի մեջ տպավորի։ Եվ միշտ ես հարցը տամ, ես պատրաստ եմ, բա որ աղոտք է տանում, լուր մնում ես, լսում ես Աստծո քաղցր ձայնը, Աստված քեզ ինչ է ասում, լավ, Աստված ինչ քեզ բան չունի ասելու, երբ որ ասի,
շատ դժմնա։ Եթե որ լսես Աստծո խոսքը, շատ դժմնա անգամ բաց կթողես այդ առիթը։ Հովնաթան այդ առիթը բաց թողեց։ Այդքան անցել էր հազար անգամ, այդ անգամ ասեց, սրվենք գնանք իրանց սահմանը, հենց մեզ ասեն եկեք, ոհ Աստված դրանց մեր ձեռնա տվե, եւ գնացին հսկա հաղթանակ տարան։ Այս պատանին էր, եկել է վարդապետը, ինչ անում է Հիսուսը, լսել է հազարավորների բուժումը, անենց բաները անում, հիշում եք, որ գրած է, ստեղծագործությունից մինչև հիմա ոչ ոք այս բաները չի արել, հենց էին ասում ժողովուրդը, չէ՞, որոքները մաքրվում էին, աղքատներին ավետարաններ քարոզում, կույրերը պեսում էին, հա՞, եկել է Հիսուսի մոտ, Հիսուսի հետ խոսում է, միատելերը նա զանում թողում գնում է, այն մարդ տես առիթ մեզ միշտ չլինի, եվ այսօր Աստված մեզ մեծ առիթ է տվել, միշտ պատրաստ լինենք Աստծո փառքը կրելու, միշտ պատրաստ լինենք այդ փառքը ուրիշներին փոխանցելու, Տերը մեզ իր աստվածային զորության հետ շնոր կտա, եթե սխալներ ունենք, եթե թերացումներ ունենք, անկեղծ սրտով մեղագանք թող Աստվածների, իր Սուրբ Հոգևորների, մեզ ամեն օր միշտ պատրաստ պահի իր զորության ներգործությունը մեր մեջ կրելու, ամեն։